Սարգսյանը պատմեց, որ արտերկրում աշխատել են 24-7 գրաֆիկով, որպեսզի հասցնեն նկարահանել անհրաժեշտ տեսարանները։ Երբ նկարահանումներ ենք իրականացնում Հայաստանում, իհարկե, ունենք որոշակի սահմանված ժամանակ, բայց աշխատում ենք համեմատաբար թեթև գրաֆիկով, բայց արտերկրում իրավիճակը այլ է, մասնավորապես, երբ մենք մեկնել ենք Մոսկվա և քաղաքի մի ծայրից մյուսը տեղաշարժվելը բավականին բարդ է, ժամանակատար է, բայց ամեն բան հասցրել ենք, շատ թեթև և հետաքրքիր նկարահանումներ ենք ունեցել, որոնք հույս ունեմ հեռուստադիտողը կգնահատի, հավելեց նա։ Խոսելով դերասանական անձնակազմի մասին, դերասանուհին նշեց, նախորդ նախագծերում ևս դերասանուհի Ելենա Բորիսենկոն մարմնավորում էր իր մորը, և այս անգամ ևս նրանք պահել են այդ լավ ավանդույթները։ Ելենա Բորիսենկոյի հետ աշխատանքը շատ հաճելի է, երբ առաջին անգամ էի այս ոլորտում անում մասնագիտական քայլեր, չեմ կարող չնշել, որ ինձ շատ է օգնել իր խորհուրդներով, և այսօր ևս դա շարունակվում է։ Կարևոր գործոն է նաև Գևոր Գրիգորյանի հետ աշխատանքը, որի հետ համագործակցել ենք նախորդ նախագծում, և երկուստեք տեղյակ ենք հնարավորություններից, արդեն ճանաչում ենք միմյանց, և դա հեշտացնում է աշխատանքը, երբ հենց առաջին սերիաների նկարանման ժամանակ տաղավարում միմյանց ծանոթ մարդիկ են, նշեց դերասանուհին։